Հայաստանի հանքարդյուն աբերության տարածքներում օդի աղտոտվածությունը գերազանցում է թույլատրելիի սահմանը։ Մեր առողջությամբ մտահոգ է և ահազանգում է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ ԱՀԿ-ի ներկայացուցիչը Հայաստանում է ու որպես քաղցկեղի մասին գիտական մենագրությունների հեղինակ բարձրաձայնում է վտանգի մասին իրերը կոչելով իրենց անուններով։ Հայաստանի առողջապահության նախարարության ներկայացուցիչն էլ պնդում է, որ հողի ֆոնային աղտոտվածությունը առանց կողմնակի աղտոտման բարձր է։ Փաստորեն հարկավոր է խմբային աղտոտվածության դասազատություն անցկացնել։ Երևանում կայացած հանքարդյունաբերական գիտաժողովի ներկայ եղել նաև Նայիրի Մուրադյանը։ Ամերիկյան համալսարանի առողջապահական ծառայությունների հետազոտման և զարգացման կենտրոնի տնօրենի տվյալով աղթալայում օդի աղտոտվածությունը բարձր է միջազգային ընդունված ցուցանիշից։ Հանքերի մոտ գտնվող 19 բնակավայրերում իրականացված հետազոտությունները ցույց են տվել, որ սահմանային թույլատրելի նորմայից 65%-ով բարձր է եղել քրոմի, 5% կադմիումի և 52% արսենիումի մակարդակը։ Աղթալայից վերցրած 7 նմուշներից 7-ի մեջ էլ հայտնաբերվել է մկնդեղ։ Աղթալային օդի աղտոտվածության մասին խոսում է նաև համայնքի ղեկավարը։ Նա պնդում է, որ եթե մոնիտորինգ իրականացվի մարդկանց շրջանում, համայնքում հաստատ քաղցկեղով հիվանդներ կհայտնաբերվեն։ Նույնիսկ փակ հանքերի շահգործման դեպքում նման հիվանդությունների ռիսկը մեծանում է։ Որտեղ հանք, այնտեղ էլ հողի և օդի աղտոտվածություն, ասում է մեր երկրի առողջապահության ներկայացուցիչը։ Ըստ նրա, հանքարդյունաբերական տարածքների հողի ֆոնային աղտոտվածությունը առանց որևէ կողմնակի աղտոտման բարձր է։ Նա պնդում է, որ արտասահմանցի հետազոտողները մինչև այսօր խմբային աղտոտվածության հետազոտություն չեն կատարել։ Ոսկու կորզման արտադրության հետ կապված գործարանին հարակից ազդակի տարածքում ցիանական միացություններ չեն որոշվել։ Դրա փոխարեն ցեմենտի գործարանին հարակից տարածքում էլ որոշվել ցիանական միացություններ։ Այդա Պետիկյանը արտասահմանցիների կատարած աշխատանքը չի թերագնահատում, ասում է, նման հետազոտությունները նոր աշխատանքների սկիզբ կարող են դառնալ։ Ըստ նրա, հարկավոր է գտնել հողի աղտոտման աղբյուրը և պարզել, իրոք այդ մետաղները նաև սննդի մեջ են։ Նայիրի Մուրադյան, Պողոս Միրզոյան,